Vă rog,
Արժանի է, որովհետև այս գրքում հիմնովին անդրադարձ է կատարվում այն հանգամանքներին, որոնք Վարդան Ղուկասյանին ստիպել են զբաղվել քաղաքականությամբ, որովհետև ըստ էության Վարդան Ղուկասյանը պետք է դառնար բժիշկ, իսկ բանակը փոխեց ամեն խոսափողի տարբերակ խնդրումը. Իսկ բանակը փոխեց և հետաքրքիր զուգադիպությամբ բանակային տարիներով պայմանավորված Վարդան Ղուկասյանը հետսհետե մխրճվեց քաղաքական կյանքի մեջ, իսկ այսօր ուզի թե չուզի քաղաքականության մեջ է, և մենք հայ հասարակությունը, ինչպես գրքում եմ գրել, ուզենք թե չուզենք պիտի հաշվի նստենք այն հանգամանքի հետ, որ Վարդան Ղուկասյանը այլևս ունի հսկայական աջակիցների խումբ, ովքեր ըստ էության նրան, ինչպես տեսանք Երևանի ավական ընտրություններում և վստահաբար առաջիկա ընտրություններում են, եթե Վարդան Ղուկասյանը մասնակցություն ունենա, ապա կունենա հսկայական ձայներ, որոնք պետք է հարգել և որոնց հետ պետք է հաշվի նստել, և պետք է հաշվի նստել այն ամենի հետ, ինչ իրականում տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Հետևաբար, եթե բարենք ջայլամի քաղաքական և եթե մենք ջայլամի քաղաքականություն և ուշադրությամբ հետևենք Վարդան Ղուկասյանի կյանքին, մենք կհասկանանք ի վերջո ինչպես աջակցել նրան, աջակցել թե ոչ, գիրքը հենց դրա մասին է։ Հիմա թույլ տվեք անդրադառնալ Հայհոյանքին, երևույթին, որը գրքում ըստ էության դժվար կամ հեշտ համաձայնությամբ մենք բացառել ենք։ Գրքում առհասարակ չկա հայ, եթե սա որևէ մեկին ցավ է։ Mm-hmm.
Ինձ այլոց հիմա, թե դով գրած։ Ձեր ձայներս ու գրած։ Մեկի խում են ասենք մի անգամից բանի, դու ունեք իշը մի բանալ թե ասենք ու գրում։ Սամանատնեք ենք ես մասը, եվ հետեն է դողջանը, ասենք ու թեմայի, ասենք գնաժով թեմայի, Պարոն Ղուկասյան, ընդհանուր երկու րոպե սպասենք, թերևս կկարգանա։ Այն է, ի՞նչ դարձավ պատճառը, որ միգրացիոն մի անչ չի։ Միգրացիոնը մարդ։ Այդու ասում են, հակատողությունը դերով։ Հայաստանի կարողանում միջակայք է։ Սիրելի բարեկամներ, ներողություն եմ խնդրում, փորձեմ այստեղից ելույթը կարծում եմ այլևս չի խափանվի, պարոն Ղուկասյան, շարունակենք։ Շարունակենք, շարունակենք։ Չնա, եւ ինչպես ասացի, պետք չէ Բարեն Ջայլամի քաղաքականություն, ինչը շատ հաճախ մեր լրատվամիջոցներում է արվում եւ տպավորություն է ստեղծում, թե Վարդան Ղուկասյանը գոյություն չունի, որովհետեւ մեր լրատվամիջոցները ըստ էության գրեթե չեն անդրադառնում Վարդան Ղուկասյանի և նրա գործունեությանը։ Եվ չանդրադառնալը շատ կարևոր է, որովհետև մենք կարող ենք բախվել շատ ավելի լուրջ խնդիրների և կարող ենք բախվել հետևյալ իրավիճակին, երբ Վարդան Ղուկասյանը ունենա իշխանություն և միթե ամոթ չենք զգա, որ այդքան մեծ հետևորդներ ունեցող քաղաքական գործիչը չի ունեցել ձայնի իրավունք հայկական մեդիա աշխարհում։ Կամ հայհոյանքի և խոսքը շարունակեմ հայհոյանքի վերաբերյալ, գրքում հիմնովին բացառված է հայհոյանքը, որովհետև ես արձակագիր եմ, ես ասաման շատ սիրում եմ հայերենը և հայոց լեզուն, և իրականում շատ մեծ ափսոսանք ունեմ, որ հայհոյանքը որպես երևույթ այսքան տարածված է։ Եվ դժբախտաբար դրա տարածողներից մեկն է պարոն Ղուկասյան դուք եք, և սա չի նշանակում, որ դուք միայնակ եք և մեկ նկատում եք։ Դժբախտաբար մենք հայհոյանքի հանդիպում ենք, ինչպես վերջերս տեսակ, օրինակ ավագանու նիստերի ընթացքում, ազգային ժողովի նիստերի ընթացքում, ամենատարբեր հասարակական իրադարձությունների ժամանակ, որը ցույց է տալիս մի շատ մեծ ողբերգություն։ Դա իհարկե այսօր մենք ծափահարում ենք, բայց մենք պետք է իբրև հասարակություն ի վերջո վեր կանգնենք այդ ամենից, և իբրև հասարակություն պետք է ավելի ու ավելի շատ ցինենք Հայաստանը, հայոց լեզուն և այն արժեքները, որոնք որ ի վերջո միջև այսօր, միջև 21-րդ դար հայ մարդուն հասցրել են։ Ես կարծում եմ, որ առանց հայհոյանքի գիրքը նույնքան հետաքրքիր է և միգուցե ավելի հետաքրքիր է, որովհետև գրքում կան այնպիսի մանրամասներ և կյանքի այնպիսի դժվարներ, որոնք վստահաբար ձեզ շատ հուզվելու են, որոնք վստահաբար ձեզ իսկապես ստիպելու են ճանաչել Վարդան Ղուկասյանին, որովհետև Վարդան Ղուկասյանը իր ամենօրյա եթերների ընթացքում գրեթե չի անդրադառնում այն նուրբ թեմերի, որոնք իրեն կապում են կյանքի հետ։ Դրանցից մեկը Վարդան Ղուկասյանի մայրն է, ով գրքի հերոսներից երկրորդն է, Վարդան Ղուկասյանից հետո մենք ունենք 31 հերոս գրքում, ով Իգին Սուսաննան է գրքի ճանաչումը։ Գրքում մեկ անդրադարձ է կատարվել Իգին Սուսաննայի դժվարություններին, և ես ուզում եմ մեկը հիմա պատմել։ Վարդանը առողջական խնդիրներով, Վարդանին առողջական խնդիրներով ստիպված է լինում տեղափոխել Երևան հանրապետական բժշկական կենտրոն։ Եվ երբ անհրաժեշտություն է առաջանում վճարել բժշկին առողջական խնդիրը լուծելու համար, Վարդանի մայրը Իգին Սուսաննան չի ունենում գումար այդ վճարումը կատարելու համար։ Եվ ստիպված մոտակա Արյան բանկում Արյուն է հանձնում, գումարը վերցնում, որպեսզի վճարի բժշկին բժշկական ծառայությունների համար։
Այսպեսի հետաքրքիր դժվարներ կան տիգի Սուսաննայի կյանքի մասին։ Նա մի կին է, ով ըստ էության հրաշալի և մեծ պայքար է տարել իր որդու ամեն օրվա կյանքի համար, և նրա ձերբակալության տարիներին հատկապես ունեցել է անսահման մեծ դժվարություններ։ Այնպես որ գիրքը իսկապես հետաքրքիր է, սա ընդամենը մի օրինակ է, գրքում տեղ են գտել ինչպես այս պատմությունները, այնպես էլ Վարդան Ղուկասյանի քաղաքական նպատակները, ես Վարդան Ղուկասյանին հարցրել եմ, թե ի վերջո քաղաքական ասպարեզում ավելի մեծ հաջողություններ ունենալու դեպքում նա ինչ կանի և ինչի է ընդունակ, և այս բոլոր հարցերի պատասխանները գրքում ներառված են, որպեսզի ինչպես ես եմ գրքում արձանագրել, հետո եթե Աստված միանաս ձեր պարոն Ղուկասյանը իր խոստումները չկատարի, մենք հարցնենք, ինչու չկատարեցիք, չէ՞ որ խոստացել եք։ Իսկ մենք շատ հաճախ ենք հանդիպում քաղաքական գործիչների, ովքեր շատ մեծ խոստումներով գալիս են իշխանության և ապա որևէ խոստումը չեն կատարում։ Այնպես որ քաջալերեք Վարդան Ղուկասյանին, հաջողություն ունենալու հրավերով հետամուտ լինել խոստումների կատարմանը։ Եվ որպես իմ խոսքի ամփոփում ես ուզում եմ դիմել բոլոր բոլորիս Հայաստանի բոլոր ժամանակների իշխանություններին և ընդդիմություններին, Վարդան Ղուկասյանին և բոլորին։ Որպես հայ երիտասարդ, որպես հայ արձակագիր, ես չեմ ուզում տեսնել, որ մենք միմյանց հետ կռվում ենք, որ մենք միմյանց անիծում ու հայհոյում ենք։ Մեզ հաշտության օրակարգ է պետք մեր երկիրը այս ցեխից հանելու համար։ Եթե մենք չգնանք հաշտության իբրև հասարակություն, եթե շարունակենք միմյանց հետ վարվել այնպես, ինչպես այսօր վարվում ենք քաղաքական հետապնդումներից մինչև հայհոյախոսություն ու մնացած բոլոր դժվարություններն ու ողբերգությունները, որոնք մեր իրականության մեջ կան և եղել են, մենք ի վերջո այս հիսով կատարում ենք Թուրքիի երազանքը, որովհետև հրաշալի է, երբ թուրքերի համար հրաշալի է, երբ հայերը միմյանց միսն են ուտում։ Եթե մենք միմյանց միսը դադարենք ուտել և սկսենք իրական պայքար մղել մեր արտաքին թշնամիների դեմ, մեր ներսում առկա ներսի թշնամիների դեմ, ատելության դեմ, չարախոսության դեմ, մենք ի վերջո կդառնանք հասարակություն։ Եթե դա չանենք, վստահ եղեք, որ ինչքան էլ ուժեղ է միայնակ Վարդան Ղուկասյանը, ինչքան էլ ուժեղ է մեկ այլ քաղաքական գործիչ, եթե մենք չգնանք հաշտության, մեր հասարակությունը փրկություն չի ունենալու։ Ես մեկ անգամ ողջունում եմ բոլորին, այո, ես շատ ցանկանում եմ, որ մենք ունենանք արձագանքներ գրքին, որտեղ իսկապես հետաքրքիր է ինչպես ընթերցեցի և ինչ ընկալումներ ունեցան գրքի վերաբերյալ, և չգիտեմ, պարոն Ղուկասյանը ինձանից կնեղանա, թե ոչ, ես ամենայն հարգանքով մի խնդրանք ունեմ։ Պարոն Ղուկասյան, այս գիրքը, որը այսօր հանձնում ենք ընթերցողին և այսօր բանից սկսած Եվրոպայից, Ամերիկայից, Նորվեգիայից, Ռուսաստանից, մի խոսքով աշխարհի տարբեր երկրներից պատվիրում են և ընթերցելու են գիրքը, ուզում եմ ասել հետևյալը, դուք առանց հայհոյանքի, դուք առանց զայրանալու և առանց բղավելու 200 էջ հետաքրքիր եք և 200 էջ ասելիք ունեք, դուք առանց դրա իսկապես այլևս կարող եք լինել անսահման օրինակելի քաղաքական և պետական մարդ։ Ես ուզում եմ ինչ-որ բան փոխվի, ես խնդրում եմ որպես երիտասարդ, որովհետև իսկապես եթե ժամանակին, օրինակ 2018 թվականին դուք առաջին անգամ ուղիղ եթե մտաք, այդ ժամանակ պետք էր հայհոյել, այդ ժամանակ պետք էր ունենալ այդ խոսույթը, որովհետև այդպես հնարավոր էր ավելի շատ մարդ ներգրավել ուղիղ միացումներին, ապա հիմա այլևս դուք կայացած քաղաքական մարդ եք և կարծում եմ, որ ժամանակն է որոշակի փոփոխության։ Շնորհակալություն բոլորիդ, ես շնորհակալ եմ բոլոր ձեզ, ես ընդհանրապես բարձրաստիճան եմ։